Լորի Մարտակերտ բարեկամության 25-ամյակի շրջանակներում նախորդ տարի հենց այս ժամանակահատվածում Վալեքս խմբի հրավերով Արցախում էին Ալավերդու քաղաքային թատրոնն ու Լազուր ժողովրդիքների համույթը։ Այցի առիթը դեռևս 25 տարի առաջ հաստատված բարեկամությունն էր, որի հիմքը դրվել էր Արցախյան պատերազմի տարիներին Թումանյանի շրջանային գործադիր կոմիտեի մշակույթի բաժնի վարիչ Հրաչյա Պապինյանի նախաձեռնությամբ։ Պատերազմից 25 տարի անց Ալավերդու մշակույթի ներկայացուցիչները Արցախը տեսան շեն ու կանգուն, եղան Ստեփանակերտի, Շուշիի, Մարտակերտի մշակութային օջախներում ու սրբավայրերում։ Մեկ տարի անցավոք Արցախը պատերազմի մեջ է, իսկ ալավերցիները սրտի ցավով են նայում հրետակոծվող քաղաքներին ու սրբավայրերին։ Պատմությունը ցույց է տալիս մի բան, որ մենք հաղթել ենք 30 տարի առաջ ու այսօր էլ Արցախը մեր ձեռքին է, մենք հաղթել ենք, հիմա տղաներն առաջին գծում հաղթում են ու հաղթելու ենք, ու որևէ դրամաբանությամբ ջուղը խաչքարները ջարդող այսօր Շուշին, ինչպես 30 տարի առաջ նաև այսօր գնդակոծող ադրբեջանցին, դեռևս մարդասիրությունից ու հումանիզմի կանոններից շատ հեռու է, ու նրանց քայլերը որևէ դրամաբանության անկյան տակ հասկանալի եւ ընդունելի չկարող լինել։ Անցյալ տարի ես առաջին անգամ եղա Արցախում, հիացած էի քաղաքով, մարդկանցով, ամեն ինչով, իսկ այսօր դա բոլորիս ցավն է, մեր ցավն է, ստիպված ենք տանելու, բայց հուսանք Աստված կտեսնի եւ ամեն ինչ շուտ կվերջանա։ Հատկապես Շուշի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցու հրետակոծումը անասելի ցավ է պատճառել բոլորին։ 2-3 օր առաջ տեսնելով այդ եկեղեցու ավերվածությունը, մեծ ցավ ենք ապրել, Աստված իրենց պատիժը հաստատ տալու է, որովհետև մտնելով այդ եկեղեցին մենք զգում ենք Աստծո հզորությունը։ Մոմ ենք վառել այնտեղ եւ հիմա էլ շարունակում ենք մոմավառություն անել եւ աղոթել, որ ամեն ինչ լավ լինի։ Ցավ է, շատ մեծ ցավ է, որովհետև այն մարդիկ, ովքեր տեսել են այդ երկիրը, կոնկրետ անսամբլը, որ եղել ենք Ստեփանակերտում, Արցախում, շրջել ենք ու հիմա տեսնում ենք այդ ավերվածությունը, չեն կարողանում պատկերացնել ու չեն կարողանում հավատալ, որ այդ նույն տեղն է, որտեղ որ եղել ենք մենք։ 90-ական թվերին, երբ որ ես գնացի, այսօրվա նման չէր, էլի համեմատաբար ռազմական գործողություններ ընթանում էին, բայց այսպիսին չէր։ Իսկ երբ որ մենք վերջերս գնացինք ամիսներ առաջ, արդեն խոսք չկար, ինչպիսի տեսարաններ, ինչպիսի քաղաք, հիանալի էր։ Իսկ այսօր ինչ խոսեմ, այսօր բարբարոսներ են, ավերակ են արել, անգամ եկեղեցին, ոնց կարելի է սրբությունը ավերել, դա թուրքի ծեռագիրն է, ուրիշ ոչինչ ես չեմ կարող ասել։ Արցախի քաղաքներն այսօր անխնայավիրվում են թշնամու կողմից, բայց հայ ժողովրդի անկոտրում կամքի ու հավատի, հայ զինվորի ու հայկական բանակի շնորհիվ հաղթանակը կրկին մերն է լինելու, իսկ Արցախը բոլորն են վստահ, կրկին վերականգնվելու եւ խաղաղության մեջ շենու ծաղկուն է դառնալու։ Մենք վստահ ենք, մենք էլի կառուցելու ենք, մենք էլի Արցախն էլ ավելի գերհզոր տեսք հաստանալու պատերազմից հետո, ու իր հզորությունը սրա մեջ է, նայ որ կարողանա ամփոփի այս պատերազմի հարվածները, թե ֆիզիկական, թե հոգեբանական, ու հաղթելու ենք 100% միանշանակ։